Սասնա ծռեր։ Բ հատոր։ Մասն երկրորդ։ Խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյանը, աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Ժ. Գ. Պատում։ Սասնա ծռեր։ Պատմեց այրարատցի Մուրադ Հովսեփյանը։ Գրի առավ Սարգիս Հայկունին։ Դավիթ և Խանդութ։ Դավթի ձեն էն խետին ընկաւ, աշխարհքի մեջ տարաձայնվաւ, Դավիթ էնպես-տենպես ղոչաղութուն արե, Մսրա մելիքին սպաներ ա, ասին, էլ աշխարհ կտենց զորեղ մարդ կլի, Դավիթ բերին արին իրանց թագավոր։ Ձեն գնաց կապուտ կող քաղաք։ Խանդութ խաթուն կար, թագավորի աղջիկ էր։ Երկու աշըղ բերեց, ասաւ. «Գնացեք Սասում, Դավթի կուշտն ընձի գովացեք, բալքի Դավիթ գա ընձի առնի»։ Մեկ բուռ ոսկի տվեց էդ աշըղներին։ Աշըղներն իրանց սազերն առին, եկան դպա Սասում։ Եկան շշկռան, էլ չգացին Դավթի օթախը, գնացին Ձենով Հովանի օթախը։ Էդտեղ Խանդութ խաթունին գովացին, Ձենով Հովան տեհավ, հնդոնք եկեր են, Դավթին պտի խաբեն, էլավ ինչ արավ, երկսի սազն էլ ջարդեց, տփեց։ «Դորն եկեր եք, էլի թեն գնացեք», ասավ։ Էլան դու սնտոնք անիծմին Դավթին, թե Աստված Դավթի տունը քանդի, Դավթին արև Աստված կարճ անի։ Դավիթ էն թեխեն եկավ, տեհավ, աշըղներն անիծմին իրան, ասավ. «Ինչի՞ եք անիծմ Դավթին դուք»։ Ասին. «Մենք աշըղ ենք, եկանք, Խանդութ խաթուն կար կապուտ կող, եկանք գովացինք Դավթի խամար, էլավ մեր սազեր ջարդեց Դավիթ»։ Դավիթ տեհավ, հնդոնք խամ են, գնացեր են խորողբոր օթախ, գնաց, բազարից ներկու սազ առավ, տարավ օթախ, ասավ. «Դե գովացեք տեսնեմ, ինչպես տա ձեր խանում»։ Նոր աշըղներ ձենով էդտեղ ասին. «Էսօր երկու աշըղ են եկե կապուտ կող քաղաքից, Խանդութ խաթուն կա, պտի գովան։ Անդրա բոյն ասե, 40 գազ ա մեջափ էվելի, անդրա ճակտի լենքը գովանք, 3 գազ ա մեջափ էվելի, անդրա սրտի լենքը գովանք, 7 գազ ա մեջափ էվելի։ Անդրա կարմրութուն ասենք, քանց նռանգինին կարմիր ա, անդրա սիպ տկութուն ասենք, քանց մեկ օրվա գալած ձուն սպիտակ ա, անդրա կակղութուն ասենք, քանց բամբակի քուլեն կակուղ ա, էն արժան չի մեզ նման աճուճ-պաճուճին, էն արժան ա քեզ նման թագավորին»։ Դավիթ սազն ձեռն առավ, ասավ. «Իմ սիրտն քանց ավագ ծովեր անարատ ա, քանց գարնան գետեր պղտորիկ, իմ սիրտն քանց Վանա բերդն ասա, քլունգ առաք իմ խիմ քանդեցիք, իմ սիրտն քանց կաթն անարատ ա, մերան թալիկ մկրտիկ։ Դե գնացեք, ջուղաբ տարեք ձեր խաթունին, ճաշ ուտեմ ճաշվան, ընթրիս ուտեմ բանդամահու կարմունջ, հրամեց ուտեմ կապուտ կող քաղաք, շաբաթ օր ղոնաղ եմ ձեր խանումին»։ Շաբաթ օր ձին խեցավ Դավիթ, Սասմա մինչև ճաշվան 7 նավուր ճամբախի, ճաշվանա մինչև բանդամահու կարմունջ 7 նավուր ճամբախի։ Բանդումահու կարմնջից կապուտ կող քաղաք 7 նավուր ճամբախի։ Դավիթ ձին խեցավ, չուր ճաշ խասավ ճաշվան, ճաշվանա քշեց, կեսօրին խասավ բանդումահու կարմունջ, Դավիթ ձին քշեց, եկավ տեհավ 7 գութան ճամփխի ղրաղը վար ա նմա։ «Ղարիբ ախպեր, արի խաց անուշ արա», ասին, եկավ ձյանից իջավ, ձին կապեց գութանի մաճից, նստավ ընտոնց խացի վրեն։ 7 գութանավոր ամեն գութանավոր 7 նավուր հաց բերին, Դավիթ էդ 7 գութանավորի 7 հավուր հացը կերավ։ Էլավ ուզում էր ձին խեցներ, էդ թարեն մեկ հոտախ վերցրեց, «Քու ոտք կոտրվեր, չի գիր էստեղ», ասավ, «մենք ստեղ փոտրատ ենք արե, ամեն մարդ 7 նավուր խաց ա բերե, 7 օր էս գութանը պտի վարե, դու եկար, մեր խացերը ամեն կերար, բա մենք ըստից 6 օր ինչպես վար անենք»։ Դավիթ որ տեհավ էդ տղեն էդ խոսք տվեց, ելաւ, օխտը գութան կապեց իրարից, կապեց իր ձյան կողքից, ձին քշեց, էդտեղ վարեց, մնաց մե միջակ, մեկ հոտաղ վերցրեց, հունար իրան չէ, հունար ձիուն ա։ Դավիթ էդ խոսքը լսավ, գութանի զնջիլներ գցեց իր թևերից, ինք քաշեց, վարեց, էս խետին պրծավ։ Էդ խետ բիրադնին ասավ, դե ելեք, առեք ձեր գութաններ, գնացեք։ Ձին քշեց, կեսօրին խասավ Բանդումահու կարմունջ, կեսօրվա խաց կերավ, քշեց Բանդումահու կարմունջից դպա կապուտ կող քաղաք։ Իրիկվա ժամերի վաղտ Խանդուտ խաթուն դուրբին դրեց աչքին, տեհավ Դավիթ ձիով գալըմ ա, թոզ դուման ընկեց ձյան ոտների տակից ըլլում ա։ Էրավ Խանդուտ խանում իր ձին քաշեց, խեցավ, քշեց, գնաց Դավթի դեմ, խասան իրարի։ Դավիթ իրիշկաց տեհավ Խանդուտ խաթուն, աշըղների ինչ գովացերին, հալա կես չեն հասեր։ Դավիթ ձեռք գցեց, Խանդուտ խաթունի վիզ խտտեց, երեսներ պաչեց, ճակատն էլ պաչել ուզեց, Խանդուտ խաթուն ասավ. «Դավիթ, էս մեկ երես քու ճամփխին ղուրբան, ինչ դու եկեր ես, մեկ երես քու ջահելութենին ղուրբան, էլ իմ ճակատ պաչիլ ինչ հարզաքարութուն ա։ Դու ընձի խմա գլոխ ես բերե»։ Դավիթ աջղավ, ձին դարձրեց, թեղ Սասում եկավ։ Խանդուտ խաթուն տեհավ Դավիթ խռովավ, դարձավ ձյանից իջավ, բոբիկ ընկավ Դավթի ետև։ Դավիթ, ասավ, մեռնեմ քու արևին, մե դարձի, իշկա թեղ ընձի նոր թող գնա։ Դավիթ դարձավ, իրիշկաց տեհավ Խանդուտ խաթուն, որ բոբիկ ոտներ դնում ա, փեշերի մեջ գալում ա, արուն էլ է ոտներ ծակում ա։ Դավթին սիրտ դարձավ։ Քշին էս խետին ձիանք եկան կապուտ կող քաղաք, ասավ. «Դավիթ, արևիդ մեռնիմ, դու կաց ես իմ ձին քշեմ հառեջ եթամ, ես էլ թագավորի աղջիկ եմ, ամոթ ա ընձի խամար, որ երկսով եթանք»։ Հտի Դավիթ կայնավ, Խանդուտ խաթուն քշեց ձին եկավ, գնաց իր տուն, ձյանից իջավ, Դավիթ քամակից քշեց, գնաց հասավ դարգյահների վրա։ Տեհավ դռնապան կայնու կա, իրիշկաց տեհավ էդ դռնապանին վերի պռունկ, վերի շեմքի խետ բանձր ա, ներքին պռունկ, ներքի շեմքի խետն ա։ Դավիթը տեղ վախեցավ, ըդու բաց բերնից ասավ. «Ես ձին քշեմ եթամ, վայ թե էս դռնապան ինձ ղուլ տա»։ Իր հախունը տեղ բարև տվեց դռնապանին։ Դռնապան իրիշկաց Դավթին իր հախուն բարևն առավ։ Դավիթ ասավ. «Ես մորուց որ էլեր եմ, չուր մկա մարդու բարև չեմ տվե։ Հեսօր իմ հախուն քեզ բարև տվի»։ Դռնապան վերցեց. «Ես մորուց էլեր ի, չուր մկա մարդու բարև չեմ առե, էսօր իմ հախուն քու բարևն առա։ Արի ձին քշի գնա, Դավիթ, թե Աստված հաջողեց, քու բան գլոխ գնաց, քուքավոր ես եմ»։ Դավիթ ձին քշեց, էս խետին գնաց, հայաթի մեջ ձիանից իջավ։ Նոքյար եկավ, ձին բռնեց, Դավիթ ելավ վիրև, 40 փայլևան են եկե։ Էն ասում ա՝ ես առնեմ Խանդուտ խաթուն, էն ասում ա՝ ես, 40 մարդ ուզում էր ինքն առնի։ Թրեր քաշին դրին սուրֆի տակ, սուրֆեն իրեք գոմշի կաշի էր, ասին Դավթին ինչ գա ստե զարկենք, սպանենք։ Խանդուտ խաթուն մենք առնենք։ Ամենք մեկ-մեկ թաս գինի լցրին, ասին տանք Դավթին, խմե գինովնա, զարկենք, սպանենք։ 40 թասն էլ Դավիթ առավ, խմավ, իրիշկեց տեհավ մեկ խմորի տաշտ կա անտեղ, ասավ. «Էս գինին հուստ եք լցնեմ»։ Ասին կարաս լիքն ա, հաստատ ըլի Խանդուտ խաթուն, 40 թաս էլ տաշտով խմավ։ Տաշտը տարավ էս խետին կարասի կուշտ, լցրեց կարասից, իրեք տաշտ խմավ։ Պեղեր սրբեց, օթախի մեջ ոլթի էր տալը։ Ոտը նագաստան կպավ սուրֆին, սուրֆեն ոտի դեմից գնաց տեն տեհավ, 40 տկլոս թուր սուֆրի տակն ա։ Թրեր ժողվեց, փաթութեց, արավ բիլազուկ, նոքյարին կանչեց. «Արի, էս երկաթ վերցրա, տար թալ մեր խուրջին։ Ինչ է թամ մեր տուն, Աստված հաջողա, կշինենք նալու մեղ։ Կշինենք բիզ, կտանք երեխեքին, դաշտ գրզիկ կխանեն»։ Խանդուտ խաթուն խաց ռխկեց, որ ուտեն, խաց կերան։ Ամենք մեկ հնգանոց ոսկի տվեց հաց բերողին։ Դավթիկուշտ փող չի կար տար։ Էն էլ տկլոր էր իմ նման։ Մեկ մատնիկ կար ճկուտ, հանեց, թալեց սինու մեջ, հաց բերող սիրին բռներ էր, չկարած զավթեր։ Էտ օղի ծանդրութունից սինին Ղարավաշի ձեռից ընկավ, որ ընկավ, զրնգոցն ելավ։ Խանդութ խաթուն լսավ էդ ձենը։ Դավիթ սինին վերցրեց, տվեց հաց բերողի ձեռ, մատնիկ բերեց, դրեց հաց բերողի թև, եկավ հասավ ջուրի վզի կուշտ։ Մատնիկ բերեց, դրեց հաց բերողի թև, եկավ հասավ ջուրի վզի կուշտ, ինչպես սելի դող։ Ասավ. «Դե տար, էդ քեզ փեշքեշ էլի»։ Ղարավաշ մինչև գնաց Խանդութ խաթունի կուշտ, շատ նեղեցավ։ Խանդութ խաթուն ասավ. «Աղջի, էն ի՞նչ զրնգոց էր»։ Ասավ. «Խանում, Աստծու սիրունը լի, արի էս սելի թող իմ թևից խանթուս»։ Ասավ. «Էս ո՞վ ա տվե»։ Ասավ. «Էս էն նոր գալողն ա տվե, փող չունեմ, տար փեշքեշ», ասավ։ Ասավ. «Աղջի, էդ փարեք քեզի ըլի, մատնիկ տուր ընձի»։ Մատնիկ սինուց վերցրեց, մտցրեց իր բութը, ջուղաբ արավ էն քառսունին. «Եկեք գնացեք, ձեզ չեմ առնի»։ Դավիթ ասավ. «Խանդութ, մե դուս արի բոյդ տեսնեմ»։ Ասավ. «Եկուց ես դուս կու գամ 40 ջարեի խետ, ամեն ջարեի վրա 40 անկունք բարձր եմ, իմացի, որ ես եմ»։ Խանդութ ջարեքին առավ, գնաց սեյիր անելու։ Դավիթ քամակից գնաց, տեհավ դրանց, տեհավ 40 անկունք բարձր ա ղարավաշների վրեն։ Դավիթ հասավ, ձեռք գցեց վզովը, մեկ էլ ձեռ պարզեց դպա ծծվերը, Խանդութ խաթուն իր թևը դեմ բերեց, էս արմունկ դպավ Դավթի քթին, Դավթի քիթը փլավ, իրեք կատարուն կաթած։ Խանդութ խաթուն տեհավ Դավիթ իր քթի առնի խետ, փախավ։ Դավիթ գնաց ջրի վրեն, իր քիթ ու բերան լվաց, եկավ քամակից հասավ Խանդութ խաթունին, դարգյահի վրեն որ հասավ, թուրը քաշեց, զարկեց, իրեք ճյուղ ծամ Խանդութ խաթունի գլխից կտրեց, ասավ. «Դավիթ, ես գիտամ արևիդ մեռնի։ Քու սիրտ էլած էր, ես քու հախում փախա, իրեք կատարուն, որ քու դնչիցը կաթած։ Դու ձեռ ինչ մտցրիր իմ ծոցը, իմ ծծվերը որ դու բռնեիր, քու ղուվաթը գիտամ ինչ ղդարա։ Կճղտեիր իմ մոր ծծած կաթ, իմ պնչներից կգար տաք։ Ես հախու իմ թև վերցրի վերև, իմ արմունկ դպավ քու պնչին, իրեք կատարուն կաթած։ Ընձի ունեմ վեց ծամ, վեց էլ աղբեր ունեմ։ Ամեն աղբեր հեռի էս օջախից որ մեռնի, մեկ ծամ պտի կտրեի իմ աղբոր վրեն։ Մկա իրեք կատարուն քու քթից կաթած գետին, հմի քամակից եկար հասար ընձի, թրով զարկիր, իմ իրեք ծամ կտրիր։ Ամեկ ծամ քու մեկ կատարունի գին դուս գա»։ Երկսով էլ եկան տունը։ Դավիթ, Խանդութ խաթուն պսակվան։ Նոր ըտտեղ նստավ, լացավ, Աստծուց կռիվ ուզեց։ Միտքն ընկավ Խանդութ խաթունի էն խոսքը. «Գլոխ ես բերեր»։ Ասավ խաղով. «Օրհնյալ բարերար Աստված, յա մահ տուր մեռանիմ, յա կռիվ տուր անեմ։ Էսօր կնկա ահ տված եմ, յա մահ տուր մեռանիմ, յա կռիվ տուր անեմ։ Խանդութ խաթունին մեկ գլոխ բերեմ, դե բերեմ, դե բերեմ»։ Օխտ նոր թմավ էդ խոսք, մեկ էլ տեհան ջուղաբ եկավ Օղան Տողան թագավորից. «Դավիթ, չլեմ չիմանամ, թե Խանդութ խաթուն տանիս, յան պտի տաս։ Ընձի խետ կռվիս, յան Աստված ընձի կտա, յա քեզի»։ Դավիթ իր թադարուկ տեհավ, որ էթար կռիվ։ Էլավ Դավիթ, որ էթար, Խանդութ խաթուն վերցրեց. «Դավիթ, պտի էթաս, Աստված հաջողա, մեկ պողպատե սունկ ա իմ սնորի մեջ։ Քու թուր ջրբի վրեն թե կտրվեց, գնա կռիվ, սուն որ կընցնես, ընտե մեկ փոս կա։ Ընտե քու ձին լցրա, թե թռավ, ընցավ, դու գնա կռիվ, թե չի թռավ, չընցավ, դարձի արի»։ Ասավ Խանդութ խաթուն. «Մեկ խոսք ասերիր, իմ սիրտը դաղերիր, էս էլ էլավ իրեք դաղ, թե դարձա եկա, ես զի տամ»։ Ձին քշեց, որ էթա, Խանդութ խաթուն եկավ դեմ, ասավ. «Դավիթ, դու կեթաս կռիվ, բալքի Աստված չի հաջողա, բալքի քեզի մի փորձանք գա, բա ես քեզի ինչով ճանչնամ»։ Ասաւ. «Ես էթեմ եմ օխտնա, որ վրա թե չեկա, վրա ութին կգաս, էն ջանդակների մեջ իմ աջ թևի վրա բազպինդ կա, էն իմ ջանդակն ա։ Չթողաս իմ խալալ ջանդակ էն խարամ ջանդակների մեջ»։ Դավիթ ձին քշեց, գնաց հասաւ պողպատե սանը, կանչեց. «Մարութիկ Աստվածածին, խաչ պատրազին, թուր կայծակին, զարկեմ կտրի պողպատեսին, չտանիս իմ ձեռաց քամին»։ Էնպես ղուվաթով զարկեց, ըտեղ էդ սանը կտրեց, ղալամ ղալամի վրեն մնաց, շուռ չեկաւ։ Սա խաբար չելաւ, միտք արաւ. «Ջանըմ, էս դարբն որ զարկի, մեծուն ննչի հիրար չեկաւ իր տեղից»։ Ասաւ. «Սևանաս դու, թևիկ, ընչի ղուվաթ չի տվիր բազկին, ես զարկի կտրի պողպատեսին»։ Թև սևացաւ, էլաւ քոմուշ։ Էս յանից մե բարակ քամի էնտեղեն եկաւ, զարկեց վերի ղալամ, որ կտրեր էր, քամին գցեց, ներքին մնաց։ «Հայ գիտի», ասաւ, «թևիկ, կանանչես դու, դու ղուվաթ տվիր իմ բազկին, կտրին պողպատեսին, ղալամ ղալամի վրա կայնաւ, քամին տվեց, շուռ տվաւ»։ Թևն էլի կանանչաւ Աստծու հրամանքին։ Ձին քշեց, ընցաւ, գնաց հասաւ խանդակի մը կուշտ։ Մենպես զանգու տվեց ձյան կուշտը, կողին կողրանք մտան փորը, ձին թռաւ առուն ընցաւ, հասաւ Օղան Տողան թագավորի ղոշունին։ Օղան Տողան թագավոր օխտը գլխանի էր, էն էլ Մսրա մելիքի նման բոլ ղոշուն ժողվեր էր։ Դավիթ ձին քշեց մեջ, 4 օր կռվավ, վրա խնգին ղոշունի մարդիկ թուղթ բացին, իշկացին ըռմդարներ, թե ըստոնց ազգ ջրից ա բահա մեկ է, ըստոնք ֆերըզ են, բերեք ջրի ճամբախը, տրանց վրեն կտրենք։ Ջրի ճամբախ կտրին չին թողում էթատ բաջուր։ Չումքի ջուր իրիկուն կռվում էր, էթամ ընկնում էր ջուրը, յարեք միավորում էր, առավոտ էլի գալում էր կռիվ։ Ջրի ճամբախ որ կտրին, գնաց մտավ մեկ մասուրի քոլի տակ։ Ղուշն իր թևով գալում էր, յարեքի միջով ընցնում էր, Դավիթ խաբար չէր ըլը։ Դավիթը տեղ շատ նեղացավ իր սրտի վրեն, կանչեց. «Աստված, յան ընձ իմ ախ տուր, յան մե իմ դատ տուր։ Ճար ճամփեն իմ վրեն կտրեր են, խեղճացեր եմ։ Էդ ղոշունի մարդ վախենում են, չեն քշեմ վրեն, ասում են, էթանք ըլի մեզի բիրադի սպանի։ Հմա էն տեղն անք է Դավիթ, մեկ երեխա էլ կսպանի։ Էն իր ցավով նա շշկռե, էնտոնք վախենում են, վրեն չեն քշեմ»։ Խորող պրտանք էլան իշկացին, Դավթի աստղն խավար էր երևում։ Մեկ ձի ունեին, ասին. «Մուրադ Աստված, Մուրադ ձի, մեզի ե՞րբ կխասցնես Դավթին։ Մեկ հաց ուտելու ժամանակ, ինչքան կքաշի, էնքան ժամանակ»։ Ասին. «Ինչ համակ տվեր ենք քզի, քու աշկեր բռնի»։ Ասին. «Մուրադ Աստված, Մուրադ ձի, մեզ ե՞րբ կտանես դեմ Դավթին։ Մեկ պապիրոս քաշելու վախտ ինչքան կքաշի»։ Ասին. «Հայ, ինչքան ամակ տվեր եմ քեզի, քու աշկեր բռնի։ Մուրադ Աստված, Մուրադ ձի, մեզ ե՞րբ կտանես դեմ Դավթին»։ Ասաւ. «Ելեք, ձեզ ձյան վրա պինդ բռնեք, էս սահաթին աշկեր խփեք, բացեք, ձեզի տանեմ, խասուցեմ Դավթին»։ Ձին խեցան եկան, հասան ղոշումի կուշտ։ Ձյանից իջան, շորեր փոխին, հարցրին. «Էդ ի՞նչ բաս ա»։ Ղոշումի մարդեր վերցրին. «Դավիթ եկե, կռիվ ա անում, Օղան Տողան թագավոր մեզի ժողվե, բերե կռիվ անենք»։ Ասին. «Բա որտի ա Դավիթ»։ Ասին. «Մասրի քոլի տակն ա, մենք հախու չենք կարում էթանք վրեն կռիվ»։ Ասին. «Ճամբախ տվեք, մե էթանք վրեն կռիվ։ Բռնենք, բերենք, տանք ձեր թագավորին»։ Իզին տվին էդ երկու մարդին, գնացին Դավթի կուշտ։ Ըտրանց բերնի բուղը որ ըլլում էր, Դավթի բերնի բուղը քշեց, տարավ փորի մեջ։ Դավիթը տեղ լացավ, ասաւ. «Հեսօր երկու հոգի եկեր են, ես մորուց էլեր ի, ծովերն ի տվեր, ծնկներս չէր տվեր ջուր։ Գետերն եմ զարկեր, ճաներս չէր թրջվեր։ Էսօր մե փոքր առու եմ մտեր, ջուր ծնկվերս ա ծալվեր»։ Երկու խոքի եկերին, չեմ գիտում հեսօր իմ խոքին պիտի առնին, թե չէ հնձի իմ դատ պտի կայնին։ Արունի բարութի մեջ թաղվեր էր, խորոխպրտանք չէր ճանաչում։ Խորոխպրտանք Խասան վերցրին, մեկ շլկեց, մեկ ընկավ առաջ, որ մեշի միջից խանին դուս։ Ղոշում ժողնվա վրեն, թող սպանենք ասին, մեկ խորոխպեր շլկեր էր, մեկ թուր բռներ ընկեր Ղոշումի մեջ։ Չէր թողում Դավթի մոտ գային։ Դավիթը տարան, քցին ջրի մեջ։ Էդ էլ լվացվավ, ջրի մեջ լողացավ, դինջացավ, ջրից ելան դուս, իրեքով էլ եկան ընկան Ղոշումի մեջ։ Ջարդ ու բուրդ արին բիրադի, օղան տողան թագավոր բռնեցին, թևեր կապեց Դավիթ, դրեց խորոխպորտանց կուշտը, ասավ. «Դե կայնեք, չուր ես էթա մարվի կուշտը լվացվեմ գամ»։ Չուր խասավ առուն, տեհավ ղալմաղալն էլավ։ Էլավ տեհավ օղան տողանի օխտը գլուխն էլ կտրեր են։ Խորոխպրտանց վրեն նեղացավ, ասավ. «Ընչի է դրա գլուխ կտրեր եք, ըտի սաղ պտի տանեի Խանդութ խաթունին հադիա»։ Ասին. «Մարդ իր դուշման կթողնի սաղ»։ Էտեղ մեկ խոց Դավթից էլավ, մեկ խորոխպրտանցից, կռվան։ Խորոխպրտանք ինա դարին, թողին գնացին։ Դավիթ թողեց եկավ, որ առուն լվացվի։ Օխտն որ թմմերա վրա ութավուրա։ Խանդութ խաթուն տեհավ, որ Դավիթ չեկավ։ Ինքն էլավ, ձին խեցավ եկավ, մեկ դանին մզրախը զարկում ճանդակներին։ Գետնեն 30 ճանդաղ բանցրացնում էր վիրև, էй, գիտի ղուվա, տունը չի քանդվի, իրիշկում էր թևի վրեն, տեսնում բասպինդ չկա։ Տփում գետնին 30 ճանդակն էլ։ Զարկում 30 էլ ավերցնում, Դավիթ առվից իրիշկած տեհավ Խանդութ խանում, դանին մզրախ զարգում, 30 ճանդակ վերցնում բանցր։ Ձեն տվեց Դավիթ. «Էй, էդ ի՞նչ ես անում։ Քու սիրական ես եմ սպանե, քո դուշմանը ես եմ»։ Խանդութ խաթունի աշկերի սևը սիֆտակ դառավ իրար, ձին քշեց Դավթի վրեն, չէր ճանաչում իր սրտի հերսից էլ Դավիթ որն ա, աշկեր կարմրեր ա, մեկ դրպ զարկեց Դավթին, Դավթի չոք առավ գետին, էլավ կայնավ, ասավ. «Թե ընձի այան չանեմ, զարկ է ընձի կսպանա»։ Մեկ դրպ զարկեց Դավիթ Խանդութ խաթունին, Խանդութ խաթուն ձյանից ընկավ տակ։ Ասավ Դավիթ. «Ընչի ես զարկում, Դավիթն եմ ես»։ Նոր իրար ճանաչան, մարդ կնիկ էլան, եկան տուն։ Մեկ ժամանակ մնացին, Աստվածը դրանց մե տղա տվեց։ Անուն դրին Մհեր, Դավթի խոր անվան վրեն։ Մհեր ջոջացավ։ Ամեն օր Խանդութ խաթունի աղբրտանք կեթային ավղուշ։ Էս խետին Մհերին էլ տարան իրանց խետ։ Իրանք կնստին ուտել խմելու, Մհեր կեթար ավանելու։ Իրիկուն ավը կտար, քեռիկ կտանին տուն, ինքը դատարկ կուգար տուն։ Մի օր Դավիթ վերցրեց, ասավ. «Որդի, երանի դու իմ տղեն չեղներ։ Որդի, մեկ օր էլ մեծ ճնճուղ դու բերեր, ես ուտեր»։ Ասավ. «Իմ խերը, սուրը տուր, էն ղդար բերեմ, մի ամիս ուտես չի պրծնի»։ Էլավ քեռիկների խետ գնաց, գնացին մեշի մեջ։ Էլավ ինչ արավ Մհեր, երկու ծառ ծռացրեց, բերեց ցածր, երկսից էր կպցրեց իրար, իրեք քեռին մեծ ծառի վրեն նստացրեց, իրեք քեռին էլ մեծ ծառի վրեն։ Ոտը ծառի վրից վերցրեց, ծառերը դզվան, էն իրեքը տփին գեղի մեկ ղրաղ, էն իրեք տփին մեշի մեկ ղրաղ։ Ընդոնք ընտե մեռան, ընդոնք էլ ընտե։ Էլավ ինքը գնաց ավանելու։ Մեծ չինարի ծառ քոքխան արավ, ավը շարեց վրեն, իրիկվան բերեց տվեց խորը, ասավ. «Առ քե», ասավ. «Քու քեռիկն ո՞ւր են»։ Ասավ. «Իրեքն ա մեշի գլուխն են ծիծաղում, իրեքն էլ մեշի մեկ էլ գլուխն են ծիծաղում»։ Ասավ. «Չլի սպաներ ես»։ «Չէ, չեմ սպաներ», ասավ։ «Բաս ի՞նչ արիր դրանց»։ Ասավ. «Ծառը բանցր ցածր ենք խաղում, ոտս վերցրի վիրև ծառի վրից, էն իրեք տփեց մեշի գլուխ, էն իրեք գեղի գլուխ»։ Դավիթ ասավ. «Քու թադարուկ տես, առավոտ ես դու պտի կռվենք»։ Լուս բացվավ, խերն ու տղա կպան իրար։ Խանդութ խաթուն տեհավ խերն ու տղա զարկում են իրար, ասավ. «Դավիթ, մը զարկի իմ տղին։ Էն իմ կաթնակեր բալեն ա»։ Դավիթն ասաւ. «Պտի զարգեմ Խանդուդ խանում, էն քու վեց աղբորն սպաներ ա, պտի զարգիմ, քու վեց աղբորն փոխն առնիմ»։ Խանդուդ խանում դարձաւ տղին ասաւ. «Որդի, մի զարկ քու հոր, էն սվտակ մուրուս ա, էն քու խերն ա»։ Ասաւ. «Մերիկ, մի ընկնիր արանք, պտի զարգիմ ես, էն սվտակ մուրուս գլխի վրա բերեմ»։ Զարգեց, խերն ընկաւ։ Էլան թորկին եկան տուն Դավիթն ու իր կնիկ։ Ասաւ. «Կնիկ, ել էթանք մե քաղաք, էլ ստեղ նստելը հարամ ա մեզ վրա»։ Էլան Մհերին թողին կապուտ կող քաղաք, Դավիթն ու Խանդուդ խանում եկան Տպասասում։ Եկան Խլաթա քաղաք, խլաթցիք եկան դեմ, ասին. «Դավիթ, արի կռվենք, նոր էդ Խանդուդ խանում տար»։ Դավիթն ասաւ. «Ինձ հետ օղուլ ուշաղ կա, լավ չի մկա կռվեմ, ամոթ ա, էթամ տուն, հետո գամ կռվենք»։ Ասին. «Չես գա»։ Ասաւ. «Աստված վկա, լի կգամ»։ Գնաց տուն, մի ամիս մնաց, մտահան արավ։ Մեկ օր Խանդուդ խանում ասաւ. «Շորերդ խան լվամ»։ Խանեց, որ լվացին, տեհավ աչյան հմեն սև ցեր ա։ Իրիշկաց Խանդուդ խանում ասաւ. «Հնչի՞ ա քու մեկյան սև ցե»։ Ասաւ. «Օրթում եմ կերե, օրթում ընձի վերա կոտրվեր ա։ Ուշացեր եմ, չեմ գնացե։ Շորեր տու խաքնիմ»։ Շորեր խաքավ ու գնաց Խլաթա քաղաք, գնաց ընտե, Ղոշուն ժողնվան եկան, որ կռվին, 3 օր կռվան, տեհան չեն հաղթում։ Վրա չորսին Դավիթ իջեր էր ջրի վրա, վլացվում էր։ Վերևանց մեկ գութանի խոփ կար, մրցին, էն տակ խոփը տափին Դավթի դոշին, ընկավ վեր։ Խորոխպրտան կիշկացին, տեհան Դավթի աստղը խավար ա։ Ձին խեցան, եկան խասան Դավթին, տեհան Դավիթ բեհուշ ընկած ա, հալ չկա վրեն։ Գլոխ վերցրին Դավթի, դրին իրենց չոքի վրեն, Դավիթ արև տվեց քու որդուն։ Թաբութ սև կապին, առան բերին Տպասասուն։ Խանդուդ խաթուն էլավ իրիշկաց պատանից, տեհավ Դավթի թաբութ սև են բերում։ Իրան պատանի գլխից տփեց գետին, էն էլ էնտեղ մեռավ։ Երկուս մեկտեղ բերին տարան խորին։ Եկան տուն, միտք արին երկու աղբերով, ասին. «Դավիթ ասում էր, մեզի տղակ ա կապուտ կող»։ Եկան կապուտ կող քաղաք, որ առնեն բերեն, ձեն տվին. «Մհեր, Մհեր, արի էթանք, քու խոր Խլաթա քաղաք սպանիր են, արուն փոխ առնենք»։ Էլան առան իրանց խորոխպոր տղեն, առան բերին Խլաթա քաղաք։ Մտան քաղքի մեջ, էգեղեն որձեղեն չթողին, հմեն փրթին, տեհան մեկ պառավ տակ-տակ ապուր խառնում ա, շերեփ միջից խանե, շերեփից բուղ ըլնում ա, ասին. «Պառավ, էդ ուր ես էթում»։ Ասաւ. «Ասմին, Դավթի տղեն եկե, էթամ իմ շերեփ տփեմ գլխի մեջ, իմ սիրտ հովանա, իմ վեց տղեն սպաներ ա»։ Մհեր ասաւ. «Արի մոտ, արի մոտ, անգճներից ծանտր եմ, բան չեմ լսում»։ Ասաւ ու ձեռք տվեց պառվի, դրեց գետին, մե ոտք դրեց ոտի վրեն, մե ձեռք գցեց, մեկ էլ ոտք քաշեց, ճղեց, թալեց ընդեն։ Էլան թողին, քաղքից էլան դուս, եկան Սասուն։